Ողջույն անդրադարձի հյուրը ցեղասպան կուսակցության նախագահ Շանթ Հարությունյանն է։ Ողջույն Շանթ։ Մեր վերջին զրույցի ժամանակ դուք ասում էիք, որ Նիկոլ Փաշինյանին ռուսները շուտով քաղաքականությունից կհեռացնեն, ընդհանուր մինչև ֆիզիկապես։ Սակայն մենք լսեցինք, որ Վլադիմիր Պուտինը գովեց Նիկոլ Փաշինյանին, ասաց, որ նա քաջություն պահանջող եւ ճիշտ որոշումներ է ընդունել։ Ինչպես կմեկնաբանեք։ Հա, ես իմ ասածի դա հակասություն չկա, ես ասացի, որ իրանք հենց ամսի 9-ի 10-ի գիշերը կարող է ոչնչացնեն ֆիզիկապես Նիկոլին, այդ որ հարձակումներ եղավ կառավարության շենքում, բայց ասեցի չէ, քանի դեռ Միացյալ Նահանգներն ու Ֆրանսիան որպես Մինսկի խմբի համանախագահներ համաձայն չեն այդ կապիտուլյացիոն ակտի հետ, ռուսները կարծում եմ իրանց որոշումը փոխել են, հետաձգել են ընդամենը ու բանա պաշտպանում է, որպեսզի անշրջելի դարձնեն։ Ես այն ժամանակ էլ ասացի, որ իրան պահելու են այնքան, մինչև այս գործընթացը անշրջելի դարձնեն։ Իսկ դրանից հետո անպայման նրանք կուզի KGB-ն նրան սպանի, բայց դրա միակ շանսը չսպանվելու են, որ ինքը ճշմարտությունները պատմի։ Ես այն ասել եմ, նորից նույնը կրկնում եմ, իմ մտածելակերպից չեմ էլ շուտ հրաժարվում։ Երբեմն թույլտվությամբ լնում է, օրինակ ես վերջերս ինձ ասում էին Շանթը ճիշտ է կանխատեսել բացի մի բանից, որ ասում է Շանթը ասում էր չի ստորագրի, բայց ստորագրեց, ես զարմանում եմ, որտեղ վերի լոգիկայի պրոբլեմ եմ տեսնում, դեպ ես ասել էի չի ստորագրի ու կռիվ կլինի, իսկ եթե ինքը ստորագրեր, հենա կռիվը չէր լինի, այսինքն ուզում ասեմ մարդիկ դաժե ճիշտ չեն հասկանում տարական բաները, որ ստիպված են հա մեկնաբանեն։ Շանթ, ինչ խնդիր կա անշրջելիության, որովհետև անգամ հայաստանյան զինվորականները նույն Ռոբերտ Քոչարյանը այս պայն գնահատում են, որ Հայաստանը նորից պատերազմել այս պայն չի կարող, իսկ դրա միակ միջոցը անշրջելի դարձնելու պատերազմը։ Չէ, դա ասենք հերթական խաբեությունն է։ Իմիջիալոց ես մի բան եմ ուզում ասեմ։ Բիսմարկը, Պրուսիայի կանցլեր, Գերմանիայի կանցլեր Բիսմարկը մի հատ շատ հաջողված խոսք ունի, ասում է ընդհանրապես ասում է ստում են ընտրություններից առաջ, պատերազմի ժամանակ եւ որսորդությունից հետո, որսից հետո։ Հիմա այսօր կարելի է ասել մեր մոտ ոչ միայն այս 2 ամիսա ստի ու կեղծիքի մեջ ենք ապրում, 2-3 ամիսա ինչա սեպտեմբեր պատերազմը սկսելուց։ Պատերազմի ժամանակ որ ստում են դա բնական էր։ Հիմա էլ կարելի է ասել ընտրություններից առաջ է ու ընտրություններից առաջ եւ նկատի ունենք սպասվելիք եկող տարվա արտահերթ ընտրությունները եւ առաջիկա սպասվելիք ամիսների վարչապետի ընտրությունը, դա էլ եւս ընտրություն է։ Ու հիմա Հայաստանում կարելի ասել Բիսմարկի ասած այդ 3 դեպքերից 2-ը կատարվում է պատերազմի ժամանակ, հա, բացի որսորդությունը, այդ որսորդությունը եթե իրանց ծրագրով է, որսորդները կեթան երբեմն Աֆրիկայում որսորդություն անելու։ Ուզում ասեմ, այդ դրա վախտը երևի էլի կգա ու անշրջելիության պահով եմ ասում, որ ասում են պատերազմով կարա լինի բան, այդքան էլ համաձայն չեմ, որովհետեւ դա մի տարբերակն է միայն, իսկ դա միակը չի։ Կա եւ երկրորդ տարբերակ, բայց այդտեղ իրանք ամեն ինչ անում են այդ ուժերը, իշխանությունները եւ ընդդիմությունը 17 կուսակցությունը։ Իհարկե նորից ստելով խաբեությամբ ամեն ինչ անում են անշրջելի դարձնեն մի բան, որը փաստացի անշրջելի է դառնում։ Ու ես ստիպված պետք է լինեմ նորից խոսամ Լենին Քեմալի մասին, որը առարկայորեն հենց հիմա իրականացվում է։ Որպեսզի մտքերս, ասենք օրինակները բերեմ այդ փաստարկը, Լենին Քեմալ պայմանագիրը որ կար 21 թվին կնքված, այնտեղ ոչ միայն կետ կա, որ Նախիջևանը պետք է Ադրբեջանին ենթարկվի, ոչ միայն կետ կա, որ Սուրմալուն Ղարս Արդահանը պետք է Թուրքիային տրվի, այնտեղ կա նաև կից հավելված համաձայնություն, որ պետք է Ադրբեջանն ու Հայաստանը հայտարարություն անեն համատեղ, որ իրանք այլևս ոչ մի խնդրեմ չունեն։ Այսինքն Ղարաբաղի հարցը կոնկրետ կետով նշված չի մեջը, բայց կա անուղղակի նշվածություն, որովհետև բանակցությունները հոկտեմբերին Ղարսում որ տեղի ունեցան մի 10 օր տապալվեցին թուրքերի պահանջով, մինչև որ Ադրբեջանը Ռուսաստանի կառավարության միջոցով Չիչերինը հայտնեց, որ Հայաստան եւ Ադրբեջանը այլևս որևէ քաղաքական եւ այլ տարաձայնություններ չունեն եւ բոլոր խնդիրները լուծում են համատեղ, այսինքն Ռուսաստանն էր հանդես գալիս։ Այս կետերը բոլորը գիտեն։ Հիմա ամեն ինչը ինչ որ կա այդ համաձայնությունը, որը կապիտուլյացիոն են կոչում, մեկին մեկ Լենին Քեմալ պայմանագրի իրականացումն է կատարվում այսօր։ Ու բերեմ օրինակ, այդ նույն պայմանագրում կա 11-րդ հոդվածն է, որքան հիշում եմ, հեսա նայեմ ասեմ, 11-րդ հոդվածը,
Տեսեք ինչ հատ է տալիս։ Ասում է պայմանավորվող կողմերը Թուրքիան ու Ռուսաստանը պարտավորվում են ամեն մեկ իր երկրում մյուս երկրի քաղաքացիների համար ապահովի ամեն լավագույն բարենպաստ պայմաններ կեցության կամ ժամանակավոր կամ բան փոխադարձ պարտավորություն են ստանձնում, որը ասում է չի տարածվում Ռուսաստանի դաշնակից պետության քաղաքացիների նկատմամբ։ Հիմա տեսեք, այսօր Ղարաբաղում Ալիևն ինչ է հայտարարում Ադրբեջանից, ասում է, որ եթե ուզում եք պաշտպանվածություն ունենաք, պետք է դառնաք Ադրբեջանի քաղաքացիներ, հայերին ասում։ Չնայած ասում ենք տենց էլ ձեզ ընդունում ենք։ Հիմա տեսեք ինչ անում, եթե հայերը համաձայնվում են լինել Ադրբեջանի քաղաքացիներ, Ղարաբաղն էլ էս ծանր վիճակում է, այսինքն Հայաստանը ըստ էության կորստում է եւ տարածքային առումով է մեծ կորուստներ ունեցել եւ այդ մնացած տարածքի վերահսկողությունը Իրանից վերցվել է, ռուս-թուրք-ադրբեջանական վերահսկողություն ունի այնտեղ։ Ղարաբաղցիներին եք ասում։ Հա, հիմա ղարաբաղցիները որպեսի պաշտպանվածություն ունեն, հա, այսինքն ամեն առիթով Ադրբեջանի ոստիկանությունը, դատախազությունը, չգիտեմ, ուժային կառույցները չգան մարդկանց տնից վերցնեն, տանեն, ասեն, բան ենք ուզում պարզենք, քո անձը դու տերորիստ ես, թե տերորիստ չես, չգիտեմ, թալանչի ես, թե թալանչի չես, որպեսի այդ չլինի, կամ պետքա դառնան Ադրբեջանի քաղաքացի անձնագրով, կամ որը կարծում եմ ռուսները կփորձեն, որը դառնան Ռուսաստանի քաղաքացի։ Ըստ այդ Լենին-Քեմալ պայմանագրի, եթե բնակիչները ունենան Ռուսաստանի քաղաքացիություն, ըստ պայմանավորվածության, իրանք պաշտպանված կլինեն առավելագույն բարենպաստ պայմաններով կապրեն։ Այսինքն սա Լենին-Քեմալի 11-րդ հոդվածը նոյեմբերի 9-ից սկսում է գործել։ Հաջորդը, հիմա տեսեք մի բան ասեմ, այսօր բոլորը խոսում են գերիների վերադարձի մասին, չէ՞։ Իսկ այդ նույն պայմանագրով 3 ամսվա տրված է 3 ամսվա ժամկետ գերիների վերադարձի համար 21 թվականի մասին է խոսքը։ Այսինքն, երբ որ Լավրովը ասում է ոչ մի պայմանավորվածությունների խախտում չկար ժամկետային առումով գերիների մասին, ինքը ճիշտ է ասում, մինչև փետրվարի 9-10 կամ 11-ը չգիտեմ, տեղավորվում է երամսյա ժամկետի մեջ գերիներին հանձնման առումով։ Այս առումով ես ուզում եմ հանրությանը տեղակ պահեմ, որ կարան իրանք մի ամիս հետո տան, 2 ամիս հետո տան, 3 ամիս հետո տան, մինչև փետրվարի 10-ը կիրառվելու է այդ գերիների հետ կապված հարցը։ Դրանից հետո նոր կարող է լինի պայմանավորվածության խախտում, որը ասենք ռուսները կարող է բողոքարկեն եւ այլ եւ այլ։ Սա ինչ Լենին-Քեմալ պայմանագրի համար էր այս ամեն ինչը, Լենին-Քեմալը վերահաստատելու համար էր։ Ու այս մասին ոչ մեկը չի խոսում, սկսած ասել եմ Լևոնից, Քոչյանից, Սերժից մինչև Նիկոլ, ոչ մեկը չի խոսում, ու այսօր Նիկոլին մեղադրող ընդդիմադիրները նույնպես չեն խոսում, Վազգեն Մանուկյանով հանդերձ։ Սա ես համարում եմ ոչ միայն մեծ կեղծիք ու խաբեություն, այլ ես ընդհանրապես մեր ժողովրդին կոչ եմ անում, որպեսզի ճիշտ ղեկավար ընտրեն, մենք չունենք հնարավորություն, ասենք, խոստում տվողից իմանանք, հենա Նիկոլի դեպքը ապացույց, որ 70-80%-ը իրան հավատալով գնաց։ Ու այսօր դժվար է, դրա համար ես մի լակմուսի թուղթի պես մի չափորոշիչ եմ առաջարկում, տեսեք ով է ազնիվ։ Հիմա հաջորդ հարցը, կասեմ, բա մենք ո՞նց իմանանք ով է ազնիվ։ Ես ասում եմ, ազնիվ է միայն այն մարդը, ազնիվ կարա լինի այն մարդը, ով որ խոսում է, որ Լենին-Քեմալ պայմանագիրը առ այսօր կիրառվում է։ Բայց տեսեք, բոլորը շրջանցում են Լենին-Քեմալը, մի քիչ ավելի հնուց սկսեմ, հա, հետարքիրը որն է, հաղթանակին բոլորը տեր էին կանգնում նախորդ մեր առաջին 90-ականների պատերազմին։ Հիմա բոլորը փախտում են, մեկը մյուսին է մեղադրում, բայց մեմն էլի ճշմարտությունը չեն ասում։ Ուրեմն, երբ որ սառը պատերազմ էր ընթանում, սա է գեոպոլիտիկայի մասով է, որ գտնում եմ անհրաժեշտ ասելու։ Երբ որ սառը պատերազմ էր ընթանում եւ սովետի փլուզման խնդիրն էր կիրառում արևմուտքը, այդ ժամանակ Ռուսաստանը, սովետական իմպերիան հին փորձ ունենալով ցարական իշխանության, փորձում էր ազգամիջյան թշնամանք հրահրել, որպեսի անկախության համար պայքարը 15 հանրապետությունների, ասենք, վերահսկելի դարձնի, քաոտիկ սարքի եւ Մոսկվայի կարիքը ունենան հանրապետությունները, չուզենան անկախանալ, ու այդ process-ում արևմուտքը չխոչընդոտեց։ Լավ հասկանալով, որ այդ ազգամիջյան թշնամանքը վերջը բերելու է նրան, որ Մոսկվան իր վերահսկողությունը կորցնելու է գործընթացների նկատմամբ, ու էդ էլ ավելի է նպաստելու սովետի փլուզմանը, այն ինչ որ տեղի ունեցավ։ Ու ես ասեմ, հայերը, որ սկսեցին Ղարաբաղյան շարժումը, հետագայում այդ հաղթանակը լինելով հայ, ասենք, հայրենասերների, զինվորների, կամավորների նվիրվածության արդյունք, դա միանշանակ է, բայց այդտեղ նաև շատ մեծ դեր խաղաց գերտերությունների հակամարտությունը, այսինքն արևմուտքը դիտեց, որ հայ ժողովուրդը մասնակցել է չարիքի կայսրության փլուզմանը,
եւ որպես մասնակցող կողմի նա պետք է ունենա իր ռազմավարը։ Ռազմավարը դա Ղարաբաղի տեսքով էր։ Մենք ըստ էության դաշնակից էինք սովետը քանդող ուժերին։ Անկախ դրանից հայ ժողովուրդը դա գիտակցում էր, թե չէ։ Իդեպ կա տեսություն։ Կներեք, այս մեզ դրա համար էլ հենց պատժում են։ Այո, այդ կա այդ տեսությունը։ Ու ես ասեմ, այդ ժամանակ ես պնդում եմ, եթե Հայաստան անկախություն չստանար, հայերը պարտվելու էին այդ պատերազմում։ Կոլցո օպերացիան, որ վերջի փորձերն էին անում սովետի վերակենդանացման, ահագին հայկական տարածքներ հանձնվեցին եւ Մարտունաշեն, Գետաշեն եւ այլ, ժամանակ Վազգեն Մանուկյան ինքն էլ վարչապետ էր։ Իրավ հիշում եմ ես դա։ Այսինքն ինչ եմ ուզում ասեմ, սովետական փլուզ մեր ազգային շահերը ուղիղ հակասության մեջ էին, ուղիղ հակադրման մեջ էին սովետական կայսրության շահերի հետ։ Այսինքն եթե մենք ձեռք ենք բերում Ղարաբաղը, ոչ միայն սովետի քանդման գործին ենք մենք շատ մեծ նպաստ բերում, այլև ռուս-թուրքական Լենին-Քեմալ պայմանագիրը մենք խախտում ենք ստատուս քվոն։ Իսկ արևմուտքը բնականաբար ոչ միայն պետքա ինքը չեղարկեր Ռիբենտրոպ-Մոլոտով պակտը Լեհաստանի Պրիբալտիկայի այդ անեքսիան, որ եղել էր հետ ընդունեց ինքը, ասենք, Պրիբալտիկան անկախացավ, այլև Կովկասյան տարածաշրջանը ու էլի մեկը ես պնդում եմ, որ այդ պայմանագիրը չեղարկվելու է։ Պրոստե հայերը կմասնակցեն, հայերը ձեռքբերում կունենան այդ պայմանագրի չեղարկմանը, հայերը կմասնակցեն ձեռքբերում կունենան, կրկնում եմ, չեն մասնակցի, առանց հայերի մասնակցությանը դա չեղարկվելու, նոր տարածաշրջանային համաձայնություն լինելու, որտեղ Ռուսաստանը չի լինելու որպես դոմինանտ կողմ։ Նա դիտորդ կողմ է լինելու ընդամենը։ Իրան ասելու են մենք քո շահերն ենք այստեղ ճանաչելու, քո ազդեցության գոտին չենք ճանաչում։ Սա ասում եմ կարա ամիսների մեջ լինի, ու ես ձեզ մի ուրիշ բան էլ ասեմ։ Այս հիմա դրա համար Ռուսաստանը ինչ արեց։ Ռուսաստանը նորից գնաց վերահաստ, օրինակ Էրդողան ասում էր, եթե Լենին-Քեմալը չի գործում, իմանանք, ռուսները ամեն ինչ արեցին, հիմա բոլոր կետերով Լենին-Քեմալը բոլոր կետերով գործում է ու կա այդ համաձայնության վերջի հոդվածը 15-րդն թե 16-րդը գրած է, որ Ռուսաստանը պարտավորվում է այս համաձայնության պայմանագրի կետերը պարտադրել Հայաստանին եւ մյուս հանրապետություններին։ Ինքը վերցրել է ստանձնել է պարտավորություն։ Հիմա պատերազմով ինքը այդ հարկադրեց հայերին, ու այնտեղ կա, որ այդ ոնց որ այն ժամանակ էին հայերի փոխարեն ռուսները, թուրքերը բանակցությունները տարել։ Հիմա այսօր Ադրբեջան, ռուսներն ու թուրքերն են որոշում էդի, եւ ասեմ մի ավելի մեծ սպառնալիք կա մեր համար։ Առաջիկա ամիսներին կտեսնեք, չեմ բացառում մինչեւ մարտի 16 այդ պայմանագրի 100-րդ տարեդարձի օրը։ Առաջիկա այդ տարեդարձ կամ տարելից նայածում համար ոնց այդ պայմանագրի Էրդողանը կվավերացնի հայ-թուրքական արձանագրությունները ու Մոսկվան Պուտինը կստիպի Հայաստանին, որ հայերը վավերացնեն հայ-թուրքական արձանագրությունները, որը եւս այդ պայմանագրի վերջի խախտված կետն է, Հիմա ու հաջորդ իշխանությունը դա հիմա իրանք կամ Նիկոլի ձեռքով կանեն կհեռացնեն, կամ ժամանակավոր կբերեն մի վարչապետ, ասենք Վազգեն Մանուկյան կամ նման, որը նորից աթոռի խաթր կգնա այդ համաձայնության, բայց հայ ժողովրդին կներկայացնի, որ մենք չարիքից փրկվելու ավելի վատի ու վատթարագույնի մեջ ընտրությունը, բայց իրականում դա կլինի այլ ավելի մեծ դավաճանություն, քան Նիկոլի արած կապիտուլյացիոն դավաճանությունն ա եղել։ Ես սա ասում եմ, ու սա ես ոչ թե կանխատեսում եմ դες յաբախտի, այլ կա պայմանագիր, ես կոչ եմ անում, նորից եմ կրկնում, թող բոլորը վեր կենան, կարդան։ Հիմա մեր ժողովրդին ես ինչն եմ ասում, բոլոր նրանք, ովքեր խոսում են երկիրը այս վիճակից դուրս բերելուց ու չեն անդրադառնում կամ շրջանցում են Լենին-Քեմալ պայմանագիրը, ուրեմն իմացեք նրանք ստախոս խաբեբայ են եւ Հայաստանը շարունակելու են տանել անկման, կործանման, վերջում էլ Հայաստանի անկախությունը լուծարելու են։ Դրա համար եթե ես ասում եմ ժողովրդին, ոնց ընտրեն ով ազնիվ, ով որ չի խափում, նա վստահելի է, իսկ ով չի խափում, ցուցիչը միայն այս պահին ես սա եմ տեսնում, ուրիշ բան չեմ կարող, դե ման մեկը կարագա ոսկի սարեր խոստանա, ցուցիչը միայն նա է, որ պետքա դատապարտել Լենին-Քեմալը, մեկ, մինչև դատապարտելը նախ գոնե պետքա վերլուծել Լենին-Քեմալը, որ մեր հետ տեղի է ունեցել այն, ինչը որ 21 թվի պայմանագրով ոգուն եւ տարին համապատասխան պահանջում է այդ պայմանագիրը, որտեղ դա չի չեղարկվել եւ պետք է նաեւ ասել, որ այդ պայմանագիրը հակահայկական պայմանագիր է կնքված Ռուսաստանի եւ Թուրքիայի կողմից։ Ուստի խաբեություն է, երբ որ ասում ենք մի կողմը թշնամի է, մի կողմը դաշնակից։ Հարցրեք, եթե ունեք, ես ունեմ ասել։ Շանտ, ուզում եմ ասել, ասում եք ընտրեք նրան ով ազնիվ է, առայժմ միայն 17-ն են Նիկոլ։ Ուզում եք 17-ը լինեն, կներեք։ Պահանջով համենայն դեպս փողոց դուրս եկել, ես չեմ ասում, որ այլ անհատներ կա, բայց նրանք այլ Հասկացա, բայց ես ձեր մոտ առիթ ունեցել եմ ասեմ օգոստոս ամսին։
Երբ որ ասում եմ գերտերությունները պատերազմ են պլանավորում, նրանք կարողանում են պլանավորել պատերազմի արդյունքը, ավարտը։ Ու հենց նույն Ռուսաստանը, երբ որ հաշվում է, որ պարտվելու էր Հայաստանը, այն ժամանակ ձեր մոտ ասել եմ, ովքեր ուզում են թող բացեն նայեն օգոստոսի իմ հարցազրույցը, երբ որ ծրագրավորված է, որ Հայաստանը պարտվելու է, ասացի ռուսները մտածում են, որ այդ դեպքում որևէ պարտված երկրի ղեկավար չի կարող մնա, իրանք նախապատրաստելու են նաև հաջորդ եկողին։ Այսինքն, սա ինչի համար եմ ասում, ովքեր այսօր ռեսուրս ունեն, միայն ռուսական ազդեցության գործիչները, որոնք աջակցություն են ստանում Ռուսաստանից եւ մեր KGB-ի միջոցով իրանք կարողանում են, ասենք, ժողովրդին հանել դուրս, այսինքն հրապարակներ։ Այս անգամ մի քիչ կասկածելի է, որովհետև չեմ կարծում, որ Միացյալ Նահանգներն ու, ասենք, Արևմուտքը այդքան աշկ փակեն, որովհետև ստեղ ու ասեմ Կովկասը մեկը գնալու է։ Դրա համար նորից կրկնում եմ, Կովկասը Ռուսաստանը կորցնում է արդեն ու այլևս, բայց ես չեմ ասում, որ ես մտահոգ եմ Հայաստանը ձեռք բերումով կհեռանա Ռուսաստանից, թե հարկադրված կորուստներով կհեռանա Ռուսաստանից։ Նման դեպք եղել է Բուզանզիայի կայսրության ժամանակ էլի հայերը կորցրել են։ Հիմա եթե խոսքը ես 17 կուսակցություններին նկատի ունեմ, 6 կուսակցություն կլեն դրանց նկատի ունեմ, թե 50 կուսակցություն նկատի ունեմ, կապ չունի, ասում եմ, ով որ հանդես է գալիս որպես նոր Նիկոլին փոխարինող ուժ, նրանց պետք է ուշադիր լինել, ով է խոսում, չէ, դե հայտերն էս չի, եթե մենք կուսակցություն ենք, մենք էլ այդ հայտը ունենք ու 30 տարի դրա մեջ ենք, կամ Հայրիկյանը այդ հայտը ունի, ցանկացած քաղաքական ուժ կներեք, միայն դեբիլ քաղաքական ուժը կլինի դեբիլ, եթե ինք ասի ես չեմ հավակնում իշխանության։ Դուրս են եկել փողոց եւ ուլտիմատումով պահանջում են հրաժարական մինչեւ 3 շաբթի։ Հասկացա, եթե ժողովուրդը այդպիսի պահանջներով հանդես եկող։ Չէ, պահանջները հենց հիմա ես այդ պահանջով հանդես եմ գալի, խնդիրը դեռ ռեսուրսի հարց է եւ մեթոդոլոգիայի հարց է։ Կարող է ռեսուրս ունենայի ես դուրս գայի փողոց, կարող է ռեսուրս ունենայի դուրս չգայի փողոց, ուրիշ բան անեի, այսինքն իրան հրաժարականի պահանջով բոլորս էլ հանդես եկել ենք։ Ես նորից եմ կրկնում, չափանիշը փողոց դուրս են եկել, դուրս չեն եկել, միտինգում են պահանջում, թե կառավարության տունը ջարդելով են պահանջում, ազնիվ գործիչների չափանիշը պետք է լինի։ Հիմա ես անվանապես դիմում եմ նրանց, ովքեր հայտ են ներկայացրել։ Ռոբերտ Քոչարյանը հայտ է ներկայացրել, ես պրյամո իրան դիմում եմ։ Երբ որ ինքը այն օրը խոսում էր, ասում է, մենք պետք է ռուսների հետ ավելի խորացնենք, ձևաչափը բերենք, չգիտեմ ինչ։ Ես իրան դիմում եմ, թող խոսա Լենին Քեմալի մասին, եթե ինքը ստախոս խաբեբաչի ու առաջնորդում է հայ ժողովրդի ազգային շահերով։ Դիմում եմ Վազգեն Մանուկյանին, որին շատ լավ ճանաչում եմ ու գիտեմ, որ Վազգեն Մանուկյանը տեղակ է Լենին Քեմալից ու էլի չի խոսում։ Եթե ինքն էլ խաբեբաչի, ստախոս չի ու հայ ազգի շահերը հերթական անգամ չի ծախելու ռուսական կայսրությանը, թող ելնի խոսա իր տեսակետը ասի, դա Լենին Քեմալի պայմանագրի մասին խոսակետերը քննարկի, վերջում էլ ասի, դա մեր օգտին է, թե մեզ թշնամական գործողություն է։ Դա եւ Լևոնին եմ ասում, եւ Սերժ Սարգսյանին, բոլոր ղեկավարներին, որոնք չեն խոսացել։ Գլխավոր դավաճանությունը տեղ է գալիս։ Ու ես վստահ եմ իրանք չեն խոսա, որտեղ ով խոսա դրանցից, ռուսները նրան կջնջեն ցուցակում իշխանության աթոռի հավակնորդների միջից։ Սա ինչ եմ ուզում ասեմ։ Նաեւ, հա, կուզեմ առիթը բերես դրան ասեմ, եւ որ Քոչարյանը խոսում է, ասում է KGB-ի պետը, ասում է, բանը, ռուսական գործակալներին էր գործից հանում։ Ապշելու բան է, ես իր մասին բարձր կարծիք ունեի, որպես գոնե լոգիկան իր ուժեղ մարդ։ Բայց հիմա իրան լսում եմ, ես զարմանում եմ, նման մարդ ինչ իրավունք ունի երկրի ղեկավար լինի, որովհետեւ որևէ երկիր, եթե ունի օտարերկրյա գործակալ, եթե նույնիսկ այդ օտար երկիրը իր դաշնակից երկիրն է, բայց միջպետական համաձայնությամբ չի, գաղտնի գործակալի մասին է խոսքը, իսկ գործակալը դա գաղտնին է, համագործակցողը չի։ Նա պետքա ոչ միայն հեռացվի անվտանգության մարմիններից, KGB-ից ասենք, այլ պետքա դատի տրվի որպես օտարերկրյա շպիոն։ Հիմա ինքը ասում է Ռուսաստանի գործակալներին ուզում են հանեն, նախ ասեն, որ սուտ է ասում, եթե Ռուսաստանի հետո ասում է փաստարկումը կներեք։ Մի րոպե, հետո բոլորն էլ կանան խոսան, որ օտարերկրյա գործակալներին հանում են։ Եթե կապ չունի, ես ասում եմ բոլոր, էդի որտեղ օրենքն է պահանջում, Արգիշտի Քյարամյանը չի է խոսացողը։ Եթե մինչև այդ չեն խոսացել ու չեն արել, ավելի վատ, իրանք բոլորն են դավաճան։ Եթե գիտեն սա գործակալ է ու չեն հանում։ Հիմա ես ասեմ, տեսեք ինչ է, ասում է, հետո ավելացնում, ասում է Ռուսաստանում սովորածները։ Ինքը չի կարող պատկերացնի, որ անվտանգության մարմինները ունեն հստակ թիրախային խմբեր, որոնց վրա աշխատում են։ Օրինակ ես բան բերեմ, եթե մարդը գնացել է այնտեղ սովորելու անվտանգության ծառայություն, դա համար 1 թիրախային խմբի անդամ է, նրա վրա պետք է աշխատել տենալ դրանցից ովքեր են վերբովկա եղած։
Տես Ռուսաստանը 14 թվին 2014 թվին, երբ որ պատերազմը գնաց Դոնբասում բան Ուկրաինայի հետ, Ռուսաստանի դուման օրենք ընդունեց, որ արգելվում է Ռուսաստանի ուժային կառույցների ցանկացած ուժային աշխատող, լինի ՖՍԲ, լինի SVR, լինի, չգիտեմ, ոստիկանություն, ցանկացած ուժային ծառայող օրենք ընդունեց, որ արգելվում է նույնիսկ 5 օրյա, 10 օրյա արձակուրդը արևմտյան երկրներում գնալ ապրել։ Ու հիմնավորում էին, ասում են կարող է հյուրանոցում իրանց վերբով կանեն, կարող է իրանց բանը կոմպրոմատ վերցնեն, կարող է իրանց սպանեն, գողանան եւ այլ։ Այսինքն դաժե 5-10 օրվա տուրիստ նրանք արգելեցին։ Ոնց կարող է տարիներով գնա մի ուրիշ երկրում հատուկ ծառայություն սովորողելի ու նա թիրախային խմբում չհամարվի։ Դա ում պետք է, կարող է Երևանում ապրողի վրա սկսեն աշխատել, ասել դու գործակալ ես։ Առաջի թիրախային, իսկ դա տգիտության նշան է կամ միտումնավոր խաբեության նշան է։ Հաջորդը, կներեք, հաջորդը ասում է իմ ժամանակ Սորոսը որ բացել էին, ես նույնիսկ դրանց տեղը չգիտեի, մի հատ ստից մասնավոր բնակարանում էին ապրում, մի քանի հոգի էին։ Հիմա դա նորմալ պետության ղեկավարի ասած է, բա երբ որ շպիոնները եթում են մի տարածք, սկզբից կարող է 2 հոգի են լինում ու աննկատ են գործում, աննկատ ու տես մասնավոր տներում։ Մինչև 20 տարում 2 հոգին դառնում են 2000 գործակալ են վերբով կարած լինում ու ապստամբստում են։ Այսինքն եթե կառավարությունում չեն քաղաքական որոշումներ։ Չէ, բայց իրանք սկզբից կառավարությունում չեն լինում, երբ որ շպիոնը նոր բջիջ է սարքում որևէ ճշնամական տարածքում։ Ինքը լինում է աննկատ, նույնիսկ կարող է մեկը կինոները սովետական կարծում եմ Քոչյանը տեսած կլի, մեկը ատամնաբույժ է աշխատում, մեկը էս անում, մեկը այն անում, մինչև ինքը սկսում է հավաքագրել երկրից դժգոհ, այլև փողամեռած շահամոլներ, բաները մանգալի մարդկանց հետ շփվելով, ու ինքը վերբով կայանում բնականաբար 2 հոգի Սորոսի ագենտը 20 տարի հետո կարող է լինի 2000 հոգի։ Հիմա ինքը դա որպես բերում է ինչ։ Այսինքն նման մակարդակի մարդիկ են երկիրը ղեկավարել, դրա համար իր ժամանակ 2 հոգանոց շպիոնը 20 տարի հետո դարել է ըստ իրանց ասելու 2000 հոգանոց շպիոն, որը արդեն ներդրվել է կառավարություն։ Հիմա ով է մեղավոր, այսօր եթե սրանք մեղավոր են, ինքը ավելի մեղավոր է, որ թույլ է տվել իմանալով, որ բանա ինքը բայց թույլ է տվել դավաճանները ստե մտնեն կամ թշնամները ստե մտնեն իրանց գործակալական գործունեությունը ծավալեն, ինչա թե 2 հոգի են կամ 7 հոգի են կամ էլ մեծ շենքեր չունեին, ինչ որ բնակարանում էին։ Բայց ես ձեզ ասեմ, իրենք թույլ են տվել, որտեղ Մոսկվան թույլ էր տալի։ Հիմա տես մեր ժողովուրդը տեղյակ չի։ 2015 թվականի նոյեմբեր-դեկտեմբեր ամսին Ռուսաստանի դատախազությունը օրենքով Ռուսաստանում արգելեց Սորոսի գործունեությունը։ Իսկ դրանից հետո բնական արձագանքները պետք է Հայաստան գային 16-17 թվերին, ինչը որ տեղի ունեցավ ու հիմա թեժացավ։ Այսինքն իրանք էլի հերթական անգամ Մոսկվայի պատվերն են կատարում։ Եթե Մոսկվայում վաղը Պուտինը որոշումը հետ փոխի, իրանք էլ են որոշումը հետ փոխելու։ Այսինքն իրանք բոլորը հենց կամակատար եղել են։ Իրանք օրինակ 17 կուսակցություն ինչ ասում է անշրջելի է։ Այսինքն դա իրանք գիտեք ինչ է նշանակում։ Այս ինչ որ հիմա Ղարաբաղում տեղի է ունեցել, դա վերականգնումն է սովետական ժամանակաշրջանի Ղարաբաղի կարգավիճակի ու նույնիսկ ավելի վատ։ Հիմա այս մարդիկ ասում են, որ մենք պետք է հարմարվենք այդ պայմաններով։ Կներեք, ու ես մի րոպեից լսեք, ու ես իրանք 60-ական թվերին մարդիկ պայքարում են Ղարաբաղի համար, Քոչյանի նման կոմսոմոլներն ու պարտկոմները, էլի ասում են, չունենք մենք ռեսուրսներ, ու պետքա հարմարվել ու հարմարված ապրում էին, նաև քիրվայություն էին անում։ Ամեն մի հայը, ամեն չասեմ, երկուսից մեկ հայը քիրվա ուներ։ Լինի Ղարաբաղում, լինի Զանգեզուրում, լինի Տավուշի ու ես իմ Շամշադինի ու այն մյուս մարզերում։ Իրանք նորից հարմարվելու են ապրեն, մեր նմանները կամ այն խեղճ հայրենասեր տղեկը նորից գնալու են բանտերը կամ հալածվեն թքեն երկրից հեռանան։ Հասկանում եք, իրանք դրա համար էլ իրանք ոնց սովոր էին ապրեն թուրքերի հետ։ Գնային ստեղ, չգիտեմ, կաշառ տային, պարտկում ընդունվեին, չգիտեմ, կոմսոմոլի քարտուղար դառնային։ Հիմա նույն ձևի իրանք գնալու են տենց, բայց հիմա այս 30 տարի ամեն դեպքում թեկուզ ձևական, բայց հայ ժողովուրդը համաձայն է հրաժարվի իր անկախությունից, իր ասենք շահերը պաշտպանելուց։ Ու սա հեչել չի նշանակում պատերազմ։ Հետի Պուտինը ինքը սպառնում է ձև, ու ես ձեզ մի ուրիշ բան էլ ասեմ։ Օրինակ, ես թուրք կարծիք է տարածված, ասում են, որ բանա։ Իբր թե Ամերիկան օգնում է Թուրքիային, ռուսներն էլ են շատ, ռուս փորձագետներ են ասում, որ գա Կովկասով գնա Միջին Ասիա։ Այն որ Ամերիկային դա ձեռնտու է, դա ընդհանրապես քաղաքականության մի կողմն է, ես էլի խոսում եմ նորից գեոպոլիտիկայի մասին, որ դա քաղաքականության մի կողմն է։ Ամերիկան իսկապես ձեռնտու է Ռուսաստանին քանդի ճշնամական օղակով վերցնի, բայց Ամերիկան պատրաստ է դանի նաև, ասենք, եթե Հայաստանն էլ Վրաստանի պես դուրս գա ռուսական ազդեցության գոտուց, ոչ թե մենակ թուրքերին տա, տարբերակ ինքը ունի թուրքերին
Հյուսիսային Իրանի ադրբեջանցիների հետ միասին գնա Միջին Ասիա, բայց ավելի այսօր դա գործում է, ասենք ռուս փորձագետները խոսում են, չեն հասկանում թե Պուտինը ինչ անում, բայց ռուսական ղեկավարությունը անում է նույնը, ինչ որ 1920 թվականին, երբ որ Ռուսաստանը թուլացել էր, իրան ձեռնտու չէր Կովկասը Անտանտի ազդեցության տակ մնա։ Ինքը նախընտրեց Քեմալական Թուրքիային։ Այսօր նույնը Ռուսաստանը ինքն է համաձայն Թուրքիային բերի Կովկասով կիսի հետը նախքին ստատուս քվոն վերականգնի կիսի հետը Կովկասից անցկացնի Միջին Ասիա, իրան ցանկալի է որ Միջին Ասիան եւ Կովկասը իրա ու Թուրքիայի ազդեցության գոտի մնա, քան թե Ամերիկան, Եվրոպան գան Կովկաս Միջին Ասիա վերահսկողություն որոշակի բերեն, այդտեղ Ռուսաստանը կջախջախվի, որտեղ Ռուսաստանը միջուկային տերություն է, ինքը գիտի որ Թուրքիան առանց ՆԱՏՕ-ի ոչինչ է իր հանդեպ, բայց ՆԱՏՕ-ի հետ դրա համար նա նախընտրում է հայերն էլ չեն հասկանում, գիտեն թե ռուսին ձեռնտու չի, բայց իրականում Ռուսաստանին ավելի շատ է ձեռնտու, որ իր պարտներ գործընկերը լինի ոչ թե Միացյալ Նահանգներն ու Ֆրանսիան, Գերմանիան ստեղ այլ իրան ձեռնտու է Թուրքիան, դրա համար էլ ինքը իր գործակալների միջոցով հաջորդի մեջ տարածում է, իմիջիալուց ասեմ, եթե Բագրատյանը ու բոլորը որ կրկնում են մեր ընտրությունը Վազգեն Մանուկյանը կրկնում են Ռուսաստանի եւ Թուրքիայի մեջ է, դա հատուկ թխված գործակալը FSB-ի կաբինետներում թխված ծրագիր է, ես չգիտեմ իրանք դա գիտակցորեն են անում, թե անգիտակցորեն, դա ռուսական սցենար է, որ մեզ դնում են այլընտրանքը վատի ու վատթարագույնի միջև համոզված որ մենք կընտրենք Ռուսաստանը, բայց այս անգամ ընտրենք Ռուսաստանը, ընտրենք Թուրքիան, որն էլ ընտրենք, մեր աղետը դեռ մեր արժևում է, եթե մենք չփորձենք այդ փակ շղթայից Լենին-Քեմալ պայմանագրից չփորձենք դուրս գալու քայլեր անել, իսկ այդ դուրս գալու քայլերը, այո, հղի է նաև պատերազմական գործողություններով դա Ռուսաստանը կհրահրի, բայց նաև կա դրա խաղաղ ճանապարհը, որը պետքա փորձել ըստ այն լուֆտի, որ առաջանում է գերտերությունների փոխհարաբերությունների մեջ լուֆտ առաջանում, այդ լուֆտը, որ մենք կարողանանք օգտագործենք, կարելի է այդ շղթայից դուրս գալ։ Հիմա նաև մեկ ուրիշ բան էլ ասեմ, այս վերջերս շատ են խոսում, այն օրն էլ Վազգեն Մանուկյանը ասեց, ասում է Նիկոլ Փաշինյանը ասում է հարաբերությունները փչացրել է, ասում է բանը, դաշնակիցների հետ բան, Ռուսաստանի նշելուց բացի, ասում է Չինաստանին, Իրանին։ Մի հատ ուզում եմ հարց տամ, այս որ վերջերս հասում են Չինաստան, մի հատ չի արևմուտք ասեն, ոնց որ հատուկ պատվեր կատարեն, հաջորդին ամեն ապուշտեղ փրցնեն հայացքը, բացի արևմուտքից, որտեղից իսկապես մենք կարանք որոշակի աջակցություն ակնկալենք, եթե մենք էլ համապատասխան քայլեր անենք։ Օրինակ Չինաստանը ով է մեր համար, որ նա մեզի դաշտ կամ Իրանը երբևէ մեզ ոնց կարա դաշնակից լինի։ Կներեք Իրանը մի հատ իզ լսեք, Տոլաբետ իրանց թվում է Չինաստանը մի հատ նախ Չինաստանը բացի անվտանգության խորհրդի անդամ լինելուց, նա արևելյան ասիական հատվածներում կարա շահեր ունենա։ Նա մի հատ հայտարարություն պատերազմի ընթացքում չի արել նորմալ, որևէ հայտարարություն, որ հայ հասարակությունը քննարկի։ Ու իրան դա հետաքրքիրել չի։ Այդ սրտից տարածում են Ռուսաստանը, որ օրորի վարկաբեկվում է հաջորդի աչքին, ու հավանականություն կա, որ Հայաստանը կետա Եվրոպա, Ամերիկա, իրանք մի հատ ծռելու թեմա ենք, թե որ Չինաստանը որպես ալտերնատիվ հակակշիռ լինի Ռուսաստանին կամ չգիտեմ արևմուտքի։ Դա ծիծաղելի է, լուրջ քաղաքական գործիչ է վերակենում, ասում է մեր Չինաստանը մեզից դաշնակից։ Նա միջեմա Թայվանի խնդիր ունի, տարածքային ամբողջականության խնդիր, նա մեզի կարա պաշտպանի կամ Իրանը մեզի ինչ դաշնակից, որ Իրանը պատերազմի ժամանակ մեր ճանապարհը չի փակե, Ադրբեջանին ավելի շատ է օգնել։ Ռուսաստանի հետ նա ընդհանուր շահեր ունի արևմուտքի դեմ, բնականաբար մեր ճանապարհը չի փակել, բայց նա միշտ հայտարարել է, որ ընդունում է տարածքային ամբողջականություն Ադրբեջանի ու ուրիշ բան չերել կարա հայտարարել, որտեղ հենց հայտարարի, այնտեղ ադրբեջանցիները կլեն ինքնորոշման խնդիր կդնեն։ Ռոբերտ Քոչարյանը խոսեց իր դրական տեստի մասին, COVID-ի, ասելով, որ ինքը շատ մեծ կասկածներ ունի։ Հիմա Նիկոլ Փաշինյանը ինքը մանրամասն բացատրություն տվեց, թե ինչպես Արցախի նախագահները պաշտոնաթողի եկել են միջնորդել, որպեսզի Լևոն Տեր-Պետրոսյանն ու Քոչարյանը գնան։ Մի խոսքով չի հաջողվել եւ վերջում ավարտվել է դա նրանով, որ Ռոբերտ Քոչարյանը կորոնավիրուս է, Ռոբերտ Քոչարյանը ասում է ես կասկածում եմ։ Ինչն է խնդիրը այստեղ տեսնում, ինչու՞ չէր ուզում Նիկոլ Փաշինյանը, որ Էդի Մոսկվայից ես այն օրը ասեցի ձեր մոտ էր, թե որտեղ էր։ Եթե Մոսկվայից ասել են դրանց մի թող գան, ինքը բնականաբար չէր թողելու հազար որևէ ձևով կընտրել է ամենամեղմ ձևը։ Ասել է դու կորոնավիրուս ես։ Ավելի վատ բաների են դիմում ուրիշ տիպի մարդիկ ղեկավարները։ Գցում են ավտոյի տակ, չգիտեմ ինչ։ Հենց որ Քոչարյանը շատ չդժգոհի ու ինքն էլ լավ գիտի, որ Պուտինը չի թողել։ Խետ Պուտինի հիմա պրոբլեմ էր, այսինքն տարածաշրջանը գեոպոլիտիկ հարց են լուծում, պատերազմը ընթանում։
ու ռուսը հա իբր ուզում է կանխի չի կարող կանխի։ Ու ասենք իրան հույժ պետքա Ռոբերտ Քոչյանը գքային գողնային կտանեին ոնց որ օտոսկորցերին Հիտլերին պետք էր Մուսոլինին մի հատ սամալոտը ղրգեց գերիների բանի զորքերի շրջապատում եսին որտեղ մեկուսացած տարան Մուսոլինին գողցան այսօր 21-րդ դարում այդ ինչն էր բարդություն որ կարային մասկա բան հագցնեին գային Քոչյանի տանեին իրան չեն թողե գնա որպես ինքը այսօր կարն ասի եթե ես լինեի պատերազմը երբեք չէր լինի ես էլ ասեմ մեր հարևանն էլ ասում է եթե ես լինեի ոչ միայն պատերազմը չէր լինի այլև առանց պատերազմի Բաքուն կգրավեի այ Քոչյանի ասած այդ այն անեկդոտի պես ասում է դու էլ ասա այ իրան չեն թողե դա Մոսկվա որ բոլորը չբացահայտվի հաջորդ առաջ որ ինքը ոչինչ Իրանից չի ներկայացնում եթե Մոսկվան իրան թիկունք չի իսկ Մոսկվան էս անգամ իրան թիկունք չէր հնարավոր է մի կանգնեցնել միայն նոյեմբերի 9-ին Չպատերազմը միշտ էլ հնարավոր է կանգնեցնել ինքը եթե հրաժարական տար ցանկացած պահի ցանկացած որը Մոսկվան իրան չի թողել Մոսկվան ասել հրաժարական այդ ժամանակ Ամերիկան եւ Ֆրանսիան էլ Ռուսաստանն էլ կարեին ասեին ընկեր Ալիև կռիվը կանգնացրա ոչ թե ասել դե առիթը հարցակվենք ասեն չի ախպեր դու ինչ գիտես կարող ժողովուրդը Լևոնին ա բերում իսկ Լևոնը գիտեք պատերազմող չի այ որ Քոչյանը գա այդ վաղ շարունակի կռիվը Երկը տեսնենք, հələ տեսնենք երկու շաբաթ է տևելու, ինչ է, երկու շաբաթ կարա զինադադար վեկալես Նիկոլը գնացել է, կամ մի շաբաթ 7 օրվա մեջ վարչապետում ենք ընտրում, եթե Քոչյանն է, կարաս առանց ընտրության շարունակես։ Բա կարող է Լևոնն է գալիս է հողերը տալիս է, որպես ինչ ես կռիվանում։ Այսինքն ուզեմ ասեմ, տենց հարց գոյություն չունի, որ երբ էլ ուզեին կարային կանգնեցեն, բայց քանի որ ռուսներին պետք էր խաղապահ զորք մտցնել, Իրանք Նիկոլին պահեցին ու Քոչյանին էլ թողեցին անվնաս, որ Նիկոլի ձեռով այդ սաքս տորությունները անեն Նիկոլի վրա սպիսատ անեն, դες ձեր մոտ ասել եմ։ Հետո էլ բերեն իրանց տեխնացու Ռոբերտ Քոչյանին ճերմակ նժույգով, ճիշտ է բանտերով անցած էլի, տանջված տղա։ Նաև մի բան կուզեի ասեմ, ասում է Ռուսաստանի հետ հարաբերությունները փչացրել է։ Տեսեք մի հատ օրինակ եմ բերում։ Այստեղ ինչ էին ասում են բանը Սորոսականների պատճառով փչացրեց, LGBT-ին պաշտպանելու պահով փչացրեց։ Եսեք մի հատ օրինակ եմ բերում։ Ռուսաստանը, երբ որ Թուրքիան խփեց Ռուսաստանի սամոլոտը, ընդամենը 6 ամիս տևեց, 6 ամիս հետո հարաբերությունները դզվեց։ Դրանից հետո եւս 6 ամիս հետո սպանեցին Կարլովին։ Պուտինը նենց էր խոսում, ոնց որ Մոզամբիկի դեսպանի մասին խոսար։ Ու ինքը փաստաբան աշխատեց Էրդողանին, ասում է ես սամոլոտը խփում էին կասկածում էի, որ թուրքերն են Էրդողաննա, բայց որ դեսպանին խփեցին, լրիվ համոզվեցի, որ թուրքերը մեղք չունեն։ Այսինքն եթե երկու հատ էլ խփեին, ասենք ենթարենք Պուտինի տեղակալին կամ օգնականին, вообще ինքը կարող է ասի Սևցովը թուրքերինն է, ես համոզվեցի։ Հիմա ես սա ինչ եմ օրինակ բերում։ Թուրքիայում ըստ էության խփել են Պուտինին, որտեղ ինքը Պուտինի ներկայացուցիչն է, պետության ղեկավարի ներկայացուցիչն է, նրա դեմքն է։ Խփել են Պուտինին ինքը չի, որ Թուրքիան իր դաշնակիցը չի, իր թշնամու, ՆԱՏՕ-ի դաշնակիցն է, բայց որպես գործընկեր ինքը դրանից չնեղացավ, շարունակեց օգնել ու մինչև այսօր իրար հետ համաձայնեցված գործում են։ Բայց այստեղ ինչ որ Սորոսականի պատճառով իբր Ռուսաստանը իր դաշնակիցից նեղացել է, այս որ ասում եմ ազնիվ թող ազնիվ ժողովուրդը պատճառով հապ գլխավոր քարտուղարի Ամրտ ասեմ այնտեղ սամոլոտով խփեցին 2-3 օֆիցեր մեռավ, հերոսի կոչում ստացան 6 ամիս հետո բարեշեցին։ Ինչ որ Խաչատուրովին բերել են, որը Հայաստանի քաղաքացի է, Հայաստանի ասենք թե դատում են, ճիշտ կամ սխալ թողենք մի կողմ։ Դրա համար հարաբերություն չի փչանում, դրա համար 1000 մեթոդ ձևեր կա, ճանապարհներ կա, 1000 ճանապարհ կա։ Ես ասեցի, չէ, Թուրքիան բռնեցի Ամերիկան այդ եկեղեցական պաստորին Ամերիկան հա պահանջում էր չէին տալի, բայց միևնույնն է, դաշնակցային հարաբերությունները չի փչանում։ Սա գիտեք ինչ եմ էլի անդրադառնում իրանց ասացին, որ սրանք սա խափեություն է, անազնվություն է։ Դրա համար երբ ժողովրդին կոչ եմ անում, ով ձեզ խափում է, սա պարզագույն հեշտ ճշմարտություններ են, տեսանելի ճշմարտություններ են, որով դուք կարաք կարծիք կազմեք, մարդը ինչի է խափում, հայ ազգի շահերի դեմ խոսում է, մանիպուլյացիայի ենթարկելով հայ ազգին ցույց տալով իբր ռուսական շահերը հաջորդի շահերի օգտին են։ Այդ 17-ում ներառված քաղաքական ուժերը ավելի շատ երկրորդ թե երրորդ նախագահներին են նվիրված եւ չկա այստեղ քաղաքական մրցակցության խնդիր։ Հետո կանցնենք ազգային ժողովի։ Ճիշտ ասած, ես կարծում եմ, որ Սերժ Սարգսյանը անընդունելի է Ռուսաստանի համար, ու կարծում եմ ինքը իսկի չէր փորձում Ռուսաստանի հետ հարաբերությունները կարգավորի, ավելի շատ կարծեմ նա արևմուտքի հետ է փորձելու կարգավորի ոչ միայն իր անձնական թիմային շահերով, այլև հայ ժողովրդի այդ բոլորի մեջ ամենաշատը ինքն է ոնց որ չասեմ գիտակցում, բոլորն էլ գիտակցում են, բայց ինքը ռիսկ արեց գնա արևմուտքի հետ հարաբերություններին, որի համար պատժվեց Պուտինի կողմից։ Տեսեք մի բան ասեմ, նա Սիրիա զորք չուղարկեց։
Սա զորք ուղարկեց։ Այսինքն ստորադասում էին, օրինակ Սերժը ինչ, նա Պուտինին կարող ասում էր, ես իմ ժողովուրդը չի հասկանում, ես Սիրիա ոնց ուղարկեմ, կասեն հենց թող էթան մեր տեղեքը Ղարաբաղում կռվեն, Սիրիայում ինչ կար, մենք պատերազմ ունենք։ Դրա փոխարենն նաև որ ասում էր մենք անվտանգության սպառող չենք միայն, երբ որ ինքը ՆԱՏՕ զորք էր ուղարկում, ինքը դրանով Ամերիկայի ու ՆԱՏՕ-ի աջակցությունն էր ստանում, որ ասում են այս մարդիկ իրանց զինվորներին բերել են Աֆղանստանում կարող է մինի վրա պայթի, չգիտեմ Յուգոսլավիայում կամ Իրաքում, բան մենք էլ պետք է թույլ չտանք, եթե իր զինվորը ստեղ մեր զինվորի փոխարեն է մահվան ռիսկի տակ ապրում։ Մենք էլ պետք է պաշտպանենք այդ երկիրը, այսինքն սա ինչ եմ ասում, երրորդ ու երկրորդ նախագահան այստեղ նույն հարթության վրա չեն, որովհետև Պուտինը միանշանակ աջակցում է Քոչարյանին, ու ես մի բան էլ ասեմ։ Այդ որ ասում են իրանք ընկերներ են, կայսրությունների հիմար ընկերություն հասկացողություն չկա։ Եթե Պուտինի շահերին, սպասարկման կայսրության շահերին հակառակ լինի Քոչարյան, ուզում է իր ընկերը չի, իր աղբերը լինի, գլխից կմտնեն գեներալները կխփեն։ Կասեն չասկսա, քո ընկերն է գնա բեր տարկուտում պատիվ դու, չգիտեմ, բերդում նստածա գնա Պերեդաչի տար իրան, չգիտեմ, տուլիկ տար, էս տար, են տար, բայց դու ով ես կայսրության շահերի համար բերես ասենք մեկին, որը կարող է ռուսներին ատում, ինչա թե քո ընկերն է։ Դա համար ընկերություն կոչվածը դա հետևանք է, ճիշտ անձնական հարաբերությունները միշտ են դեր խաղում, բայց որ վերցնես, եթե Քոչարյանը ռուսական շահերի լավագույն սպասարկու չլինի, նա բացառված է նրան աջակցեն։ Սերժը օրինակ վատագույն սպասարկու դառավ, լինելով սկզբնական շրջանում լավագույն սպասարկու, վերջում վատագույն սպասարկու դառավ։ Դրա համար ես այդ 17-ի մեջ չեմ տեսնում, ասենք, կոնկուրենցիա երրորդ ու երկրորդ նախագահների մեջ, բայց ես տեսնում եմ, որ 17-ը ուղղակի այն գործն են անում, ինչը որ Պուտինին անհրաժեշտ է, Քոչարյանին բերել իշխանության։ Ու պատահական չի, որ Քոչարյանը կոչ արեց իր կողմնակիցներին գնան այդ միտինգին ու KGB-ն լավ օգնեց, մինչև այդ մի 4-5 հազար մարդ հազիվ էին հավաքում այդ 17-ը, Քոչարյանի կոչից հետո մի 30-40 հազար մարդ դարավ, դա նշանակում է, որ իրականում ռեալ ուժը Քոչարյանին է պատկանում։ Ինքը եթե աջակցում է, կարող է արդյունք լինի, եթե չի աջակցում, 17 կուսակցություն 5000 մարդ հազիվ հավաքեն։ Սա էլ ուժի ցուցադրում է։ Հավաքություններ չկան։ Այսինքն այլ ասենք Լևոն Տեր-Պետրոսյանը նկատի ունեք, թե Բագրատյանը, չեսի կորետ հարցրեք, ասեմ։ Չի չէ որ Լևոն Տեր-Պետրոսյանը ինչու։ Ես Լևոն Տեր-Պետրոսյանը Սերժ Սարգսյանի մերձավոր Չէ, Սերժ Սարգսյան, որ ասում ենք իր մերձավորներն էլ հետը նկատի ունենք, որտեղ ինքը պարտադիր չի իր տեսքով գա, կարող է հարմար թիմակից մեկին գտնի։ Իսկ Քոչարյանը։ Քոչարյանը ուղիղ տեսքով Պուտինը միայն նրան կվստահի, միայն։ Դա ժամանակի մեջ ապացուցված է։ Հետո Քոչարյանը ինքը պրոֆեսիոնալ շկոլա անցած է թուրքերի մեջով։ Հիմա Պուտինը վերականգնում է, նորից եմ կրկնում, սովետի ժամանակվա թուրք-ադրբեջանա-հայկական հարաբերություններն է վերականգնում, որի մեջ թրծված կարիերա է արել Քոչարյանը։ Թրծված կարիերա արել ու չի դավաճանել երբեք։ Սերժես վերջ տարիներին դավաճանեց Մոսկվային, անցավ արևմուտքի կողմը։ Քոչարյանը համառորեն չի դավաճանել։ Քոչարյանը ինչ է, հերթա վերակենում Նիկոլասը Նախճեվան ճանապարհը կբացվի, իրան այդ 17-ը քննադատում են, նույն բանը բայց Քոչարյանն է ասում։ Ասում է որ բան է, Ռուսաստանը մեծ շուկա է։ Դե մեծ Թուրքիան էլ է մեծ շուկա, եթե հիմա Թուրքիա եթե դաշինք կնքենք, եթե դե գլխավորը շուկան է։ Պետություն սրանք չեն հասկանում։ Ես առաջ կարծում եմ թե Քոչարյանը պետությունից լավ հասկանում է, բայց ինքը փաստորեն լավ նամեսնիկ ա եղել։ Այսինքն ինքը այն ժամանակա կառավարը, ոնց որ կարար ասենք 1958 թվին կառավարել որևէ Հայաստանի առաջին ռայկոմի քարտուղար։ Այսինքն սովետական, ռուսական կառավարման մեխանիզմը աշխատում է, ինքը ուղղակի համակարգում է, այդքան բան։ Օրինակ, երբ որ ասում էր մեր բանակը պետքա վերազինենք ռուսների օգնությամբ, դա մտնում է պետության անհրաժեշտությունների մեջ։ Շուկան էլ է մտնում, բայց երրորդական, չորրորդական անվտանգությունն է կարևոր, առաջնահերթ։ Բայց ես ձեզ ասեմ, սաղ աշխարհը գիտի, ռուս փորձագետներն չեն թաքցնում։ Օրինակ Սիմեոն Բաղդասարովը մի անգամ ասեց, 8-ից 10 անգամ գերազանցում է ՆԱՏՕ-ի ռազմական սովորական սպառազինությունը, միջուկայինը չհաշվենք, ռուսական սպառազինությանը։ Հիմա եթե դուք ասում եք, որ մեր բանակը պետք է վերականգնենք, հիմա դուք ինչ եք Աբրամս տանկերը թողած կամ Լեոպոլդ տանկերը, չգիտեմ, աշխարհի կամ իսրայելական տանկերը, դրանք 1000 գլուխ բարձր են ռուսական տանկերից, ինչ եք գնում հետամնաց բանակ ձևավորում։ Եթե հարցը գալիս է, դա է անհրաժեշտությունը դրդվում, գլխավոր պայմանագիրը Լենին Քեմալը իրանք անտեսում են, որի արդյունքն է, որի մեր երեխեքի զոհերը այդքան զոհերը, այն Լենին Քեմալի արդյունքով է։ Նրանք սաղ թողում են մի կողմ, երկրորդական, երրորդական հարցեր են առաջ քաշում։ Նորից եմ կրկնում, սպառազինությունը ՆԱՏՕ-ին ավելի բարձր է, ու ես ասեմ, Իրաք մտել է ամերիկյան զորքը, ՆԱՏՕ-ական զորքը։
ջախջախել է սահմանափակ զոհեր տալով։ Ամբողջ հսկայական Իրաքը, որ 1.5 միլիոն բանակ ուներ, այդ 1.5 միլիոն բանակին ջարդեցին, որը մենակ Թուրքիային կարար կրել է Սադամ Հուսեյնը։ Այս երկրորդ պատերազմում մտան 1800 քանի զոհ տվեցին ամբողջ Իրաքը գրավելուց, եւս մի 2000 զոհ տվեցին տերորիստների դեմ տեղական պայքարի մեջ։ Այսինքն 5000 զոհ չտվեցին։ Նույնը Աֆղանստանում նատոյական զորքը մտավ ջարդեց։ Էլ Յուգոսլավիայում նատոյական զորքը մտավ ջարդեց։ Դե մի հատ էլ ցույց տվեք ռուսական զենքը որտեղ է կարել։ Զենքի մասն եք խոսում։ Նիկոլ Փաշինյանը ասաց, որ այս պարտությունը մեկ կանոն ունի կոռուպցիա։ Համաձայն եք դրա հետ։ Ես ասեմ, այն որ կոռուպցիա եղել 30 տարի, դա ես չի որ պետք է ասեմ։ Սա ազգս էս յախեր թափ տալի, դրա համար 90%-ով գնացին այդ ապուշին ընտրելու։ Դրա մասին խոսք չկա։ Բայց նաև կա մտածելակերպի խնդրը, որը ես առիթ եմ ունեցել ասեմ, որպեսզի հասկանալի պատկերավոր մի հատ օրինակ բերեմ, որ դիտողը հասկանա ինչի մասին է խոսքը։ Ուրեմն առաջի համաշխարհային պատերազմից հետո էլ Ռուսաստանի քաղաքացիական պատերազմում Բուջոնին որոշիլովը համարվում էին լավագույն հեծելազորային դիվիզիաների հրամանատարներ, մարշալներ էին դրանք։ Երկրորդ համաշխարհային պատերազմը որ սկսվեց, սրանք մի երկու հատ տարան, մի երկու հեծելազորային դիվիզիա կործանեցին Գուդերյանի տանկերի դեմը։ Նոր սովետը որոշում կայացրեց, որ այլևս լուծարվում են հեծելազորային զորագնդերը։ Հիմա ես սա ինչի համար եմ ասում, 20 տարի է, արդեն Գերմանիան, Ֆրանսիայում Դեգոլն էր առաջարկում, Սովետում Տուխաչևսկին էր առաջարկում տանկային մոտորիզացված դիվիզիաների ձևավորումը, արդեն աշխարհը 20 տարի գնացել էր դրան, Գերմանիան արդեն սկսել էր Եվրոպան 39 թվից գրավել իր Գուդերյանի այդ բլիցկրիգներով, Ֆրանսիան 30 քանի օր դիմացավ, Լեհաստանը 30 օր դիմացավ, ու սաղ աշխարհը տեսնում էր ինչ է կատարվում։ Սրանք էլ սովետի ապուշի պես հեծելազորային դիվիզիաներ էին հանում, տանկային դիվիզիան, մինչև չոչնչացրին, չլուծարվեց։ Սա մտածելակերպի, հետադիմական մտածելակերպի մասին է։ Այսինքն ուզեմ ասեմ, բացի կոռուպցիան, մեր ժողովրդի մտածելակերպը նորարարական չի, ստեղծագործական չի, իմպրովիզացիոն չի։ Այսինքն հետամնաց մակարդակի վրա են մեր գեներալները կլինեն, ով կլինի, բա այսօր նայում ես Սիրիայում, նայում ես սաղ դրոններով կռիվ են անում։ Ամերիկան նենց ոչնչացրեց ռուսական բանակի Վագներին դրոններով, Թուրքիան դիմադրեց նույնը, բա ու սրանք ոչինչ չարեցին։ Այսինքն եթե սրանց բերես, բա ես մի օր մի հարցազրույցում Անժելայի մոտ ասեցի, իմ ասма զենք եմ առել, կարող է վաղը 10 միլիոն ատրճանակ առնես, տանես Ղարաբաղ, ասես զենք եմ բերել։ Դա համապատասխան ձևի լինի դա։ Մեկ այլ բան էլ էր ասում Նիկոլ Փաշինյանը, որ 5+2 պարզվում է բոլորը համաձայն էին տարածքների վերադարձին, համաձայն էին տայիք, ասաց նա։ Ոնց համաձայն էին տայիք։ Էդի տվողը բանը երկրի ղեկավարն է ինչ պիտի տար։ Այն որ նրանք բոլորը նստած աչոք են հավքում իր վրա, թե համաձայն են։ Բա բոլորը բա թող խոսային վախտին։ Թող ասեին, որ մենք պարտվում ենք, թող խոսային, բայց մյուս կողմից էլ ինքը որ ասում էր կարողա պարտվենք, բռնեմ տանում էին, հալածում էին։ Հիմա ինքը ո՞վ վրա է գցում։ Իրանք երկուսը առիթ եմ ունեցել, կարծեմ ես ձեր մոտ, ասեմ որ KGB-ն գործում է աչ ու ձախ ձեռքերը օգտագործելով։ Ամեն մի ձեռքը գիտի ինքն է գլխավոր ֆիգուրան, այն մյուսը ինքը, բայց իրականում իրանք համագործ անում են նույն գործը երկու ձեռքով։ Հիմա դրա համար ինչ ինքը արել է, նպաստել է բանին։ Այն ընդդիմության այդ օբշի ռուսական սցենարին ինչ որ ընդդիմությունն արել է նպաստել է նույն սցենարին, այսինքն իրանք իրար կարան մեղադրեն, բայց գլխավոր խնդիրը պետք է լուծեն, թեկուզ մեղադրելով, ժողովրդի համար շոու սարքելով, իրար դավաճան փնտրելով, որպեսզի գլխավոր դավաճանին դաշնակցին չտեսնենք։ Սա է ամբողջը։ Դրա մասին ինչ խոսամ։ Ռուսաստանը ընկեր, Ռուսաստանի դաշինք չունենային, կասեի թշնամին է մեր, ոնց որ Թուրքերն ու Ադրբեջանը մեզ թշնամի են։ Չնայած ես չեմ բացառում, ռուսը վաղը նորից բերելու Ադրբեջանին սարքի եղբայրական Ադրբեջան ու Քոչյանի նմանները նորից ընդունելու են, որ դա իրանց եղբայրական Ադրբեջանն է, հետո են Բաքու հանձնարարություններ ստանան, ոնց որ սովետի վախտ էին հետում ստանում, որտեղ իրանք ասում են, անշրջելի է կապիտուլյացիան։ Հասկանում եք, չի կարա հայրենասեր մարդու համար տեսբան չկա, որ անշրջելի լինի։ Թեկուզ 5 տարի հետո առաջի համաշխարհային պատերազմում Գերմանիան պարտվեց Վերսալում խայտարակ կապիտուլյացիան թուղթ ստորագրեց։ 20 տարվա մեջ Հիտլերը նույն Վերսալի նույն վագոնի մեջ հակառակ պայմանագիրը կնքել տվեց։ Շատ է թե 6 տարի հետո պարտվեց, 5 տարի հետո։ Ուզեմ ասեմ, տեսբան գոյություն չունի։ Դա հավերժ պայքար պետք է, այդ ինչքան որ այդ ազգը գոյություն ունի կամ այդ մարդկությունը գոյություն ունի։ Տեսբան գոյություն չունի, որ անշրջելի է։ Հա, ռուսները ձգտում են հաջորդի նման ժողովրդերին գտնեն, դրանց դարձնեն անշրջելի վասալներ կամ ճորտեր կամ չգիտեմ ինչ։
Շանթ, ասացիք, որ KGB-ում աջ ձեռքը չգիտի, թե ինչ է անում ձախը եւ աջ առանձին եւ ձախ առանձին համարում է, որ ինքն է ամենագլխավոր գործան։ Հիմա ազգային ժողովում անդիմություններից Լուսավոր Հայաստանը դեմ է 17-ի առաջարկած անցումային վարչապետին, ԲՀԿ-ն մենակ ինքը այդ հարցը չի կարող լուծել միայնակ, ինչ եք այս ինչ հանգուցալուծում եք տեսնում նաև իրավական առումով։ Հանգուցալուծումը նորից եմ կրկնում, նախ դա ինձ դե քիչ հայտարարում, ասեմ ինչի։ Եթե արևմուտքը չխառնվի, հանգուցալուծումը միանշանակ Պուտինը տալու է, հիմա 6 ամսից մի տարվա ընթացքում կլի թե ինչ Քոչարյանին բերելով իշխանության, բայց ես հուսով եմ ու համոզված եմ, որ արևմուտքը թույլ չի տալու դա, որտեվ եթե թույլ տա, նշանակում ավելի մեծ աղետ է Հայաստանին սպասվում։ Եթե հանկարծ Ռուսաստանը կարողացավ նորից իր դրածոյին բերել իշխանության։ Ու նաև մի բան այս խոսակցությունից ելնելով ասեմ, ինձ ժամանակին շատերը մեղադրում են, թե ես Քոչարյանին եմ պաշտպանում, երբ որ ասում եմ ուզում եմ իր խափանման միջոցը փոխվի, ես ասեմ, ես փոքրուկի մարդ չեմ եղել, ոչ էլ հիշաչար։ Գուցե մարդիկ կան արդարացիորեն հիշաչար են, փոքրուկի չեմ կարծում դա արդարացի լինի, բայց հիշաչար կարող ասենք, ենթադրենք մեկին իր ախրանիկը սպանել է, նրա հարազատները կարան հիշաչարություն ունենան։ Հիմա իմ բախտը բերել է ինձ իմ հարազատներից, ասենք, չեն սպանել, ասենք ես հիշաչարություն չունեմ։ Ու դրա համար ես միշտ ասել եմ, ընդհանրապես լինի Քոչարյանը, թե ուրիշ մեկը, եւ ես չեմ ուզենա, որ նա բանտում գտնվի։ Ես խոսել եմ այդ կոնտեքստում, որ ես իրան ասում եմ, որ չեմ ուզում ինքը բանտում լինի, թող դրսից էթա գա։ Բայց եթե ինքը արդեն դուրսն է, ինքը իմ քաղաքական հակառակորդն է, ու այն ժամանակ էլ է եղել։ Իր շրջապատից մարդիկ են ինձ հանդիպում, որ ասում են, բա պաշտպանում ես, ասում եմ, չի ախպեր, ես իր ասում եմ, թող խափանման միջոցը փոխվի, բայց ինքը հենց քաղաքական գործունեության մեջ դաշտ մտնի։ Ինքը լինելու է նորից իմ հակառակորդը, ոնց որ Սերժը, ոնց որ Նիկոլը, ոնց որ Լևոն, իրանք ռուսական դրածոներ են իմ համար, իմ սաղ կյանքը դեռ սովետի տարիքից սկսած եղել է ռուսական դրածոների դեմ հանուն Հայաստանի անկախության եւ ազգային շահերի։ Այս առումով հիմա ինքը արդեն վաղուց է հայտ ներկայացրել, բայց այն վաղ ձերբակալում էին, հիմա դուրսնա չեմ կարծում, որ կձերբակալեն, բա բնականաբար ես նաև իրան պետքա քննադատեմ։ Հիմա ինչի համար դա ասեցի, դուք ասիք ինչ կստացվի, ասեմ, եթե թույլ տան արևմուտքը, Ռուսաստանը բերիլվա Քոչարյանին իշխանության, ու ես ինչքան կարամ պայքարելու եմ այդ ռուսական դրածոների դեմ, անկախ անձից, լինի Քոչարյանը, Սերժը, Նիկոլը, թե Լևոնը, թե մեկ ուրիշը։ Ձգտելու եմ ես նացիոնալիստական ուժերը, որ գան։ Հիմա ինչքան է մեր ռեսուրսը, դա այլ հարց է։ Բայց կարող է շահերի համընկնում տեղի ունենա, ոնց որ ժամանակին օրինակ ես այդ վաղուց եմ այդ տարբերակը մտածել, ասենք, դա տեսել եմ օրինակ, որ երբ որ Չերչիլի պես հակակոմունիստը Գերմանիայի հիտլերյան Գերմանիայի դեմ ընտրեց իր ողերին թշնամի սովետական միությանը, նույն թվում եւ Միացյալ Նահանգները իրաց թշնամի սովետն է Ստալինն էլ գնաց դրան։ Ինքը որ դրանց հայտարարել բուրժուական չգիտեմ ինչ, գնաց ընդհանուր թշնամու համ։ Այս առումով ես եթե նրանց գերտերություններին դա կարելի է, մեր փոքրիկ հայրենիքում ինչի՞ չի կարելի ընդհանուր ավելի մեծ վտանգավոր չարիքի դեմ պայքարել այն փոքր չարիքներով։ Հիմա այս առումով ես ասենք չարիքների մեջ տարբերություն չեմ տեսնում, բացի այն որ Վազգեն իսկապես խելացի քաղաքական գործիչ է։ Ես այդտեղ այդ կողմից, եթե ես ասենք ռուսամետ լինեի, միանշանակ կողջունեի Վազգեն Մանուկյանի տեխնացիությունը ու 17-ի ընտրած այդ ճիշտ քայլը, բայց քանի որ իրանք բոլորը ռուսական ազդեցության մեջ են, այդ առումով ասենք Լուսավոր Հայաստանը կլի, ԲՀԿ-ն կլինի, ինչ կլինի, եթե իրանց Մոսկվայից հրահանգ իշնի, բոլորը գնալու են քվյարկեն, բայց ես կարծում եմ Մոսկվան միտումնավոր, կարծեմ Լևոնն էլ պատական չի ասում, զգուշացնում ու հեռու մնանք բախումներից, հələ դեռ Մոսկվային դա պետք է, բերի բախումների, որ մնացածը, երբ որ արդեն բացահայտվի, որ ինքը այս բոլոր կետարկի այդ անում է դավաճանություն ու արևմուտքը առաջարկում է այլ տարբերակներ, հաջորդը որպեսզի չկարողանա այլ տարբերակների հետևից գնա կամ նայի կամ քննարկի, ինքը բերում է ներքաղաքական բախման վտանգ կարա լինի, դրա համար ասենք ես այսօր չեմ կարևորում այնտեղ ով օգտին կքվյարկի թե չէ, դեռ խնդիրները շատ է, ու ձեզ մի օրինակ էլ բերեմ, որը չեմ բացառում։ Այսօր երբ որ ասում են Թուրքիան զորքերը բերել է, չէ, բերել է Իգդիր, ասենք Սյունիքի սպառնալիք կա, բան, դա Մոսկվայի հրահանգն է, որտեղ երբ որ 20 թվին թուրքերը Ղարաբեքիրի զորքերը երբ որ եկան Ալեքսանդրապոլի խայտարակ պայմանագիրը կնքել տվեցին, Ղարաբեքիրի զորքերի Ալեքսանդրապոլից Լեննականից պետքա դուրս գային, իրանք դուրս չեկան, որտեղ Փետրվարյան ապստամբություն եղավ, բան, ես երեգել եմ նայել
ուրեմն 21 թվականի ապրիլի 6-ին Չիչերինը հերագիր է տալի Թուրքիայի ղեկավարությանը։ Ասում է արդեն դաշնակցական ապստամբությունը պարտվել է, ժամանակն է, որ դուք դուրս գաք մեր պայմանավորված բանից, տարածքներից։ Հիմա սա ինչ է ինձ հուշում։ Քանի ռուսները դեռ վստահ չեն իրաց դրածոյին կստացվի կերցնել հայ ժողովրդին, դրածոյին դնել։ Սրանք Թուրքիայի հետ թողել են Թուրքիայի սպառնալիքը ընդհանուր Սյունիքի վրա, լավ իմանալով որ այսօր ընդեր մեջդե չկա։ Սպառնալիքը կա նաև այս կողմերից, ասենք թուրքական, մինչև վերջնական իրանք ընդունել տան սաղ այդ ստոր Լենին-Քեմալ համաձայնությունը, ներքին բոլոր դիմադրության օջախները ջախջախեն, նոր այդ ժամանակ կասեն զորքերը հետ քաշեք, որ արդեն ինչ որ պետք է արվել է, ոնց որ այն ժամանակ ասին, արդեն ազգային հայրենասեր ուժերին ջախջախել ենք, հազարավոր սպաներին աքսորել ենք ռազան ու չգիտեմ որտեղ, զորքերը կարող հետ քաշեք ըստ մեր համաձայնության։ Հիմա էլ նույնն են անում։ Սա մեկին մեկ ասեմ, կրկնությունն է, այսա կտեսնեք ոնց են հայ-թուրքական արձանագրությունները, սրանք ես չգիտեմ, Վազգեն Մանուկյանը նույնիսկ կհամաձայնվի հայ-թուրքական արձանագրությունների ինքը այդ երկրորդ ավելի խոշոր դավաճանության տակ ստորագրի, ես դա չգիտեմ, իսկ դա որ առաջիկայում լինելու է, միանշանակ վստահ եմ, առաջիկա մի տարվա մեջ չեմ բացառում ինչև ասում եմ, մարտի 16 եկող տարվա։ Կամ էլ պիտի Նիկոլին պահեն ինքը այդ ստորագրի։ 17-ը ուլտիմատում է, վերջնագիր է ներկայացրել Նիկոլ Փաշինյանին հեռանալու։ Նիկոլ Փաշինյանը չի հայտարարել է, որ չի հեռանա, ինչով կավարտվի այս ամենը։ Կոնկրետ 3 շաբթ։ Կներեք, ես ձեզ ասեմ, Նիկոլ Փաշինյանը միանշանակ հեռանալու է, ու հեռանալու է այն ժամանակ, երբ որ Մոսկվան որոշումը կկայացնի, իսկ 3 շաբթի ման իսկ քիչ հայտարարում։ Մի ուրիշ բան եմ ուզում ասեմ, երբ որ խոսում են նաև գլոբալիստական բան, չգիտեմ, դեմագոգ բաներ են խոսում, չէ՞։ Առիթ ունեցել եմ 20 տարի առաջ ասելու, ընդհանրապես գլոբալիզմը ինքնին վատ ու լավ չի։ Դա իրողություն է։ Մակեդոնացին, երբ որ հելենիզմը տարածեց, դա առաջի գլոբալիստական դրսևորումն էր, ու դրանից որևէ վատ բան Մակեդոնիայի համար չեղավ։ Հետո վերցնենք, նույն այդ իրանք որ խոսում են այսօր, այդ նախկինները, սա սովետական կոմսոմոլի ու կոմունիստական նոմենկլատուրայի ներկայացուցիչները, թող չմոռանան, որ կոմունիզմը համաշխարհային գլոբալիզացիայի ամենաահավոր վատ օրինակն է եղել, ու իրանք եղել են գլոբալիզմի քարոզիչը։ Գալիս էին կոմսոմոլ մեզ նմաններին քարոզում էին կոմսոմոլը լեն կամ կոմունիստ, ովքեր փող են տալի, նրանց է քարոզում են 2000 տվեք կոմունիստ ընդունենք ձեզի։ Հիմա դրա համար ուզեմ ասեմ, ովքեր են խոսում գլոբալիզմի դեմ։ Նրանք, որոնք սովետական կոմունիստական գլոբալիզացիայի կողմնակից են, վաղը Պուտինը ինչը հայտարարի գլոբալիստական, հիմա դրան են ծառայելու։ Դրա համար թող ստից չխոսան, թե գլոբալիզմը կործանում է աշխարհը, թե չի կործանում աշխարհը։ Գլոբալիզմը միշտ է եղել, կաթոլիկությունն էլ ինքը կոչվում է համապարփակություն, էլի գլոբալիստական դրսևորումը։ Քրիստոնեությունն էլ գլոբալիստական շարժում էր, մահմեդականությունն էլ։ Ոնց որ կոմունիզմը, ոնց որ հիմա լիբերալ դեմոկրատիզմը։ Ստեղ խնդիրը նրանում է, որ գլոբալիզացիա Չէ, մի րոպե էլի թողը, տես բան գոյություն չունի, տես բան գոյություն չունի ազգային պետ։ Այդ ինչի մեկ այդ ազգային պետությունը իր շահը մեջը տեսնում է, արաբները տարածեցին գլոբալիստական մահմեդական շարժումը։ Ինչի թուրքերը դառան Օսմանյան կայսրություն ստեղծողներ։ Իրանց ազգը ինչով էր վատը։ Կամ վերցնենք մեկ ուղղափառ Բյուզանդիան ուղղափառ կրոնը հայտարարեց, Ռուսաստանը դառավ ուղղափառ իմպերիա Պյոտրի օրոք։ Դա ինչ կապ ունի, եթե դու ու ասեմ ապուշությունը դիմադրել համաշխարհային գլոբալիստական տենդենսներին, կջախջախվես, կշպրտվես պատմության ասպարեզից դուրս։ Ընդհակառակը պետք է գլոբալիստական շարժման տենդենսների մեջ դու փնտրես քո շահը ու մտնես դառնալով դրա դրոշակակիրը քո ազգային շահերը տանես առաջ։ Ոչ թե ասես ես ազգայինը որն ասենք հետամնաց քարտու, հա, ասենք ռուսները հեծելազորով էին, մենք էլ ասենք նետո աղեղով պետք է կռվենք, որ մեր ազգային ոգին Հայկ Նահապետի մեր մեջ դրսևորենք։ Տանկերի դեմ, սամալոտների դեմ, հելնենք Հայկ Նահապետի նետո աղեղի մասին խոսանք, ասենք մեր ազգային ոգին է, հա։ Ինչ աշխարհը գնում է առաջ, ընկեր, այդ առաջ ընթացների մեջ մենք պետք է փորձենք այդ գլոբալիզմ, ամբողջ գլոբալիզմը եղել մարդկային պատմությունը։ Քրիստոնեությունը, հելենիզմը, հռոմեական բանը, իրավունքի, հռոմեական կայսրության մշակույթը, եկել է մահմեդականությունը, հետո եկել է կաթոլիկությունը, դրանից հետո կաթոլիկները գնացին աշխարհ էին նվաճում իրանց արշավանքներով։